auch über das, was passiert in der Türkei und was passiert im deutsch-türkischen Verhältnis. Թուրքիան տնդում է, որ ուղիղ եթերում Գերմանիայում Էրդողանի հսկայական արձանը քննադատող ու Թուրքիայի նախագահի փոքրիկ երկրպագուի մի կողմ հրող լրագրողը ահաբեկիչ է քրդական աշխատավորական կուսակցության աջակից։ Ըստ Անկարայի ահաբեկիչու հանցագործ են բոլոր նրանք, ովքեր Էրդողանին կհամարձակվեն վիրավորել։ Այդ մարդկանց համար քրեական օրենսգրքում 299-րդ հոդվածը կա։ Հոդվածով գործեր են հարուցվել նաև բազմաթիվ հայերի դեմ։ Էրդողանի հասցեին ավել պակաս խոսողներին սպառնում է մինչև 4 տարվա ազատազրկում։ Այսպես թուրք դերասանուհի Նիլուֆեր Այդանը 11 ամիս 20 օրվա ազատազրկման դատապարտվեց սոցցանցերում Էրդողանի հասցեին վիրավորական գրառումներ անելու համար։ Դատարանը նույնիսկ հաշվի չառավ, որ դերասանուհին 80 տարեկան է։ Բայց թուրքայտիներից շատերը գտել են միակ տարբերակը՝ նուրբ հոգու տեր նախագահին ասելու այն, ինչ մտածում են նրա մասին՝ Թուրքիայից հեռանալը։ Էրդողանին հայհոյելու շռայլություն կարող է իրեն թույլ տալ, օրինակ, Ամերիկայում ապրող թուրք բասկետբոլիստ Էնես Քանթերը։ Նա այս օրերին նորից հայտնվել է ուշադրության կենտրոնում լրագրողի այն հարցից հետո, թե ինչ կասեր Էրդողանին, եթե հանդիպեր նրան։ Ինչ կասեի Էրդողանին, եթե հանդիպեի նրան։ Կանվանեի բռնապետ։ Նա եսակենտրոն մարդ է, որն օգտագործում է իշխանությունը մարդու իրավունքները խախտելու համար։ Նա Թուրքիայում ուզում է լինել ամենակարևոր մարդը։ Այս կամային լրագրողը, ով դեմ է դուրս գալիս նրան, հաջորդ իսկ օրը հայտնվում է բանտում։ Եթե ես կանգնած լինեի Էրդողանի կողքին, երևի թե ոչ մի բառ չէի փոխանակի հետը։ Պարզապես կթքեի երեսին։ Բասկետբոլիստը այսպես խոսում է, հաստատ իմանալով, որ Թուրքիա այլևս չի գնալու։ Լիլիթ Մուրադյան, Հայլուշ։